Ընտրությունների արդյունքներն իմանալուց գրեթե 1 շաբաթ անց Երևանը ուշքի չի գալիս։ Չգիտեմ, չեմ կարող այն քշերները քնեմ։ 87-ամյա Գորիսեցի այս մարդը քունը կորցրել է, իր շրջապատում բոլորը Հայաստան Դաշինքի օկտին են քվյարկել։ Այդ ինչպես նորից Փաշինյանը դարձավ մեզ ղեկավար։ Իմ շրջապատը, որը ճանաչում, Զայնատուլ Քոչարյանի։ Եվ ես մեծ հույսեր ունեմ Քոչարյանի հետ։ Որ նա կարա միակ մարդա, որ կարա մեր երկիրը ոտի բերի իրեն նա դրսում։ Բոլոր երկրի ղեկավարների հետ դեմ առ դեմ պաշտպանիմ մեր շահերը։ Այս մարդու հարազատներից շատերը արտասահմանում են, պատմում են, ինչպես են ամեն օր տեսնում պարտությունից հետո դուխով, բերաններում լեզու առած թուրքերի, ադրբեջանցիների։ Այսօր ես հարազատներ ունեմ դրսում, թուրքը նրա վրան ձեռը քաշում, բայց մի ժամանակ հայ են տեսնում, փախնում էին։ Կգա այդ ժամանակ, որ հայը էլի իրա դերում կգաղնի, մեր երկիրը կծաղկի, միայն ու միայն Քոչարյանը պրեզիդենտ դառնալու համար։ Քաղաքացիները նկատում են, եթե ընտրություններն այնքան թափանցիկ ու արդար լինեին, ինչպես ընտրված ուժն է ներկայացնում, այսպիսի արդյունք չէր լինի։ Խորհրդարանում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը մեծ ամասնություն չէր կազմի։ Ընտրություն չի եղել, հայտարարություն։ Զինվորը որ գալիս ավերսում են դասողքցում անդեմ միացրարվեստում տանում շպրտում, արդեն դասավորված, կարգադրված, դրանից ինչ հակալիք պետք ունենամ։ Դարդար չի, արդարը նա է, որ թողնեն քաղաքացուն ինքը իրան ընտրի։ Իսկ նախկինում դեպ չի եղել, պապի։ Ինչպես դեպ չի եղել նախկինում։ Նախկինում էլ խախտումներ եղել են, իսկ ով ասաց, որ չի եղել։ Երկի եղել է, բայց այս ձևի չի եղել։ Հավատանություն չի եղել։ Այս ձևի չի եղել, այս ձևի երբեք չի եղել։ Այս մարդիկ դժվարությամբ են պատկերացնում երկրորդ նախագահի գլխավորությամբ Հայաստան Դաշինքի անդամներին Փաշինյանի թիմակիցների հետ մեկ ընդհանուր դահլիճում։ Եթե Քոչարյանը գնա նստի, Ալյոնկային դիմ, դա ինչ ասի, դա ինչ լսարանա, չեմ պատկերացնում։ Ճիշտ ասած, ես կասկածում եմ, արդյոք ես խորհրդարանը կձևավորվի, թե ոչ։ Ես լրիվ կբանեմ, եթե խելոք լինեն ես մեր տղաները, կհրաժարվեն բանա, մինչև որ վերջնական ճշմարտությունը դուրս գա, կհրաժարվեն այդ մանդատներից։ Հույս ունեն, ինչ-որ բան գուցե փոխվի, երբ Հայաստան Դաշինքը սահմանադրական դատարան դիմի։ Կուզեին իրենք էլ գնալ սահմանադրական դատարան, բարձրացնել իրենց ձայնը, որ չլսվեց ընտրությունների ժամանակ։ Սահմանադրական դատարանում մենք էլ գնայինք, մեր ձայնն էլ լսեն նրա դրան, վերջապես։ Լիլիթ Գասպարյան, Էդգար Ղուշչյան, Վաչե Մատինյան, Հայլուր։